Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, նոյեմբերի 20-ի ամենակարևորն ու հետաքրքիրը նախ մի քանի տողով։ Սուրիկ Խաչատրյանին կալանավորելու որոշում կա, իսկ Վլադիմիր Գասպարյանի եղբորը մեղադրանք է առաջադրվել։ Ազգային ժողովը ուզում է օրենքով սանձել օրենքով գողերին, շատ օրենսդիրներ չգիտեն, թե ովքեր են այդ գողերը։ Արսեն Բաբայանի կալանավորումը իրավաչափ չէ, ըստ վերաքննիչի որոշման Արաչինատյանի դատարանը խախտել է Բաբայանի իրավունքները։ Ազատագրել Հայաստանի վարչապետին Սորոսի ճիրաններից, բաց հասարակությունների հիմնադրամի դիմաց ազատություն Փաշինյանին ակցիա է։ Վերնատունը կթարմացնի քաղաքական օրակարգը, Հայաստանի փոխվարչապետի լավատեսությունը։ Գյումրիի դեպոյում հայ մեքենավարներին փոխարինել են ռուսները, փորձի փոխանակում թե հարկադիր արձակուրդ։ Պետական համալսարանին միանում է Հյուսիսային համալսարանը, նախարարի դեմ ուսանողական բողոքը ընդլայնվում է։ 180 դրամ վճարել ենք, այդքան էլ կշարունակենք վճարել։ Ջրի գինը պետությունը չի սուբսիդավորի, բայց այն քաղաքացիների համար նույնը կմնա։ Իսլամական պետության ներկայացուցիչներ Հայաստանի թշնամի երկրում, Թուրքիան 29-ը ահաբեկիչ է արտաքսել Ադրբեջան։ Թրչունյան տանը տոն չի լինում, ցուրտ մանկատան բնակիչների տաք երազանքները։ Եվ թեյ ու գիրք վայելելու ժամանակը, Հայաստանի որոշ շրջաններում վաղը ձյուն կգա։ Եվ այսպես որոշում է կայացվել կալանավորել Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանին, նա հետախուզվում է։ Հատուկ քնչական ծառայություն է հայտնում, բավարար ապացույցներ ունեն, որ Խաչատրյանը պաշտոնական դիրքը օգտագործելով և ապօրինի կարգադրություն տալով դրդել է Նորավան համայնքի ղեկավարին իր եղբորը տալ համայնքի մոտ 5 միլիոն դրամ արժողությամբ մետաղական խողովակները, իսկ ակներ համայնքի ղեկավարին ապօրինի կարգադրություն է տվել մի հողամաս կեղծ աջուրդով օտարելու մասին։ Ֆակտորայի հետ զրույցում Սուրիկ Խաչատրյանի որդին Տրթատ Խաչատրյանը ասել է, որ հատուկ քնչական ծառայությունը շատ լավ գիտի, թե ինչ առողջական խնդիրներ ունի իր հայրը, իրենց ընտանիքը տրամադրել է փաստաթղթեր, թե երբ Խաչատրյանը կկարողանա ներկայանալ իր ավոպահներին։ Տրթատ Խաչատրյանը հետախուզում հայտարարելու իմաստը չի հասկանում, քանի որ իր խոսքով հայրը երբեք չի խուզափել քնչական մարմիններին ներկայանալուց։ Վլադիմիր Գասպարյանի եղբորը Կարեն Գասպարյանին մեղադրանք է առաջադրվել։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ ավարտվել է Կոտայք գյուղում վարդավառի ժամանակ տեղի ունեցած միջադեպի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Պարզվել է, որ 2018 թվականի հուլիսի 8-ին միանչափահաս աղջիկ ջրել է Կարեն Գասպարյանի ավտոմեքենան։ Գասպարյանը իրանձի առավելությունը ցուցադրելու նպատակով ակնհայտ արհամարանքով ցուցադրական ավտոմեքենան կանգնեցրել է ճանապարհի միջնամասում, իջել, վիրավորել անչափահասին, բռնություն գործադրել նրա նկատմամբ։ Աղջինակի հայրը պատշգամբից տեսնելով պատահածը պահանջել է անհապաղ թողնել երեխային և հեռանալ։ Սակայն Գասպարյանը հայհոյել է երեխայի հորը, փորձել բռնություն գործադրել նաև նրա նկատմամբ, բայց վեճը դադարել է հավաքվածների միջամտությամբ։ Սակայն Գասպարյանը չհանդուրժելով տեղի ունեցածը, նույն օրը երեխայի հորը հրավիրել է իր ամառանոց, որտեղ պահանջել է ծնկաչոք ներողություն խնդրել իրեն հակադրվելու համար։ Հիշեցնեմ, որ սա քնչական կոմիտեի հաղորդագրությունից էր։ Վարչապետի աշխատակազմի պողակի փորձագետ Անդրանիկ Հովանիսյանի մուտքը Հայաստան արգելվել է նրա կողմից երկրի անվտանգությանը գոյություն ունեցող սպառնալիքների պատճառով։ Այս մասին այսօր ԵՄ-ի հարցմանի պատասխան ասել են ԱԱՑ մամուլի ծառայությունից։ Ավելի վաղ Անդրանիկ Հովանիսյանը Facebook-ում գրել էր, որ Զվարթնոց օդանավակայանում սահմանապահները վերցրել են իր կացության վկայականը և արտաքսել Ռուսաստան։ Դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին և հայ ժողովրդին, հայտարարելով, որ եթե դեպի Հայաստանի Հանրապետություն իմ մուտքի արգելքը հանվի, պատրաստ եմ առաջին իսկ չվերթով վերադառնալ Հայաստան, և եթե անվտանգության ծառայությունը կկարողանա ապացուցել, որ ես վտանգ եմ ներկայացնում Հայաստանի և հայ ժողովրդի համար, կամ երբևէ որևէ հանցանք եմ գործել ուղղված հայոց պետականության դեմ, թող իսկ կալանավորեն և դատեն օրենքով սահմանված կարգով։ Խորհրդարանում շարունակում են բուռն քննարկել առաջին ընթերցմամբ ընդունված օրենքի նախագիծը, ըստ որի քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելը կամ ղեկավարելը պատժվելու է ազատազրկմամբ 5-ից 10 տարի ժամկետով։ Ավելի խիստ 8-ից 12 տարի ժամկետով ազատազրկում է սպասվում նրանց, ովքեր հարում են քրեական ենթամշակույթին։ Ներումբեկում չի լինելու ոչ մեկի անգամ անչափահասների համար։ Օրենսդիրի ինդիմադիր թևը օրենքի ընդունմանը ներկայացված ձևով դեմ է, պնդում են, որ նախագիծը չի հստակեցնում, ով է համար վելու օրենքով գող կամ քրեական հեղինակություն, իսկ ով ոչ։ Եթե դա հստակ չէ, ուրեմն յուրաքանչյուրը կարող է պիտակավորվել որպես այդպիսինը։
Ինչու է իշխանությունը ուզում օրենքով սանձել օրենքով գողերին։ Իմ քայլից Սուրեն Գրիգորյանը հիշեցնում է, նախկինում նման մարդկանց հետ հանդիպում էին նաև որոշ իշխանավորներ։ Երիտ պատգամավորին հայտնի է առնվազն խնջույքի մի տեսանյութ, որտեղ նա տեսել է նաև Հայաստանի երրորդ նախագահին։ Եվ երբ որ պետությունը թույլ է եւ նման մարդկանցը դրսեւորում է հարցը, պետք չի զարմանալ, որ նման երևույթներ կարող են առաջ գալ։ Իսկ այսօրվա իշխանությունները շփվում են քրեական հեղինակությունների հետ։ Սուրեն Գրիգորյանը բացառում է շփումը, բայց չի բացառում, որ հայտնվեն նույն վայրում քրեական հեղինակությունների հետ։ Լրագրողները նկատեցին, նրա հիշատակած տեսանյութը նույնպես այդ շարքից է։ Եթե օրինակ այնպես է ստացվել, որ կա անձնական բնույթի հարաբերություններ երկար տարիներից գալուց, չի կարելի մարդուն ասել իրար փողոցում, որ տեսնում եք, օրինակ ճանապարհը փոխեք, բայց խնջույքի ժամը, գիտեք, հարցը գիտեք որն է, եթե պետական պաշտոնյայի մասով եք դուք հարցնում, հետո համեմատությունը բերում եք երկրի նախագահի, երկրի նախագահը մի քիչ ավելին է, քան ուղղակի պետական պաշտոնյայ, ես ձեր հարցին եմ պատասխանում, եթե լինի երկրի նախագահ, եթե ես տենց նման ընկերներ չունեմ, անկեղծ ասեմ, ովքեր այդ աշխարհի ներկայացիչ են, բայց եթե անգամ ունենայի, ես որպես, եթե մի օր լինե երկրի բարձրագույն ղեկավարը, այո, կդադարեցնեի շփումները, առնվազն հրապարակային շփումները այդ մարդկանց հետ, որ ԲՀԿ-ական Արտյոմ Ծառուկյանի խոսքով էր, երբ հրավիրում են ինչ-որ խնջույքի, չես հարցնում, էլ ով է լինելու։ Համաձայն չեմ քայլի պատգամավորի հետ, թե օրվա իշխանության ներկայացուցիչները կապեր չունեն քրեական ենթամշակույթ կրող մարդկանց հետ։ Ըստ նրա, այդ մասին անգամ Դավիթ Սանասարյանն էր խոստովանել։ Այդքան հեռու չգնանք, եկեք օրինակ հեղափոխության ակտիվ ջատագովներից, հեղափոխության մասնակիցներից, պետական վերահսկողական ծառայության, ուրեմն լիազորությունները դադարացրած ղեկավարի հարցազրույցը լսենք, տեսնենք ինչ էր նա ասում, ուրեմն ով ինչ ձևով է մասնակցել եւ այլն։ Իսկ ԲՀԿ-ն դեմ է քվյարկել նախագծին, քանի որ իրավական խութեր են տեսել։ Ինչպես են պարզելու, ով է օրենքով գող, ով ոչ։ Աստիճանակարգելու տերմինն էլ չեն հասկանում։ Օրենքով գողերին վկայական չեն տալիս։ Ինչ է նշանակում, ասենք, քրեական աշխարհում կարգավիճակի չափություն, դա այսպես վկայականով տրվող գործընթաց չէ։ Չպետք է քնչական մարմնին տրվի հզորագույն գործիք, որպիսի նույն տեսակի երկու մարդկանց քնչական մարմինը որոշի, թե Ա տեսակի մարդը, ուրեմն, քրեական ենթամշակույթ կրող է եւ պետք է պատժվի, եւ Բ տեսակի մարդը քրեական ենթամշակույթ կրող չի եւ չպետք է պատժվի։ Լուսավորում սպասում են, որ մինչեւ երկրորդ ընթերցում օրենքը փոխվի։ Դրա համար են ձեռնպահ քվյարկել։ Մտավախություն ունեն, որ այս տեսքով օրենքի կիրառման դեպքում անմեղ մարդիկ կտուժեն։ Մենք ձեռնպահ ենք արել զուտ առանձին դրույթներ, որոշակի օրենսդրական որոշակյության սկզբունքի ապահովման նկատառումներ ձեռնելով։ Ճեպազրույցում լրագրողները իմ քայլի պատգամավորներին հիշեցրին, որ նրանց գործընկեր Սասուն Միքայելյանն էր միջնորդել Նորատուսի Ալիկի, Ալիկ Բանդուրյանի ազատ արձակման համար։ Իրավաբան Սուրեն Գրիգորյանի պատասխանը զարմացրեց բոլորին։ Ըստ Գրիգորյանի, մեկ շաբաթ առաջ էլ իրենց գործընկեր Սիսակ Գաբրելյանն էր միջնորդել Արսեն Բաբայանի կալանքը փոխելու համար։ Հացը չորից պետք է տարբերել, ցանկացած մարդ, ով որ քրեական մի վարկյան էլի, մի վարկյան, չէ, բացատրում եմ, չէ, որ դուք թողեք ես ավարտեմ, այդ ժամանակ գնահատեք տարբերը, ես կհասկանամ, որ գոնե մինչև վերջ լսեցիք, էլի թողեք ավարտեմ, շնորհակալություն։ Երևույթը հետևյալն է, ես չեմ հասում, որ պարոն Բաբայանը քրեական հեղինակություն է, կամ այդ առումով չեմ համեմատում, խոսքը այլ բանի մասին է։ Ցանկացած անձ ինքը քրեական հեղինակություն է կատարել հանցագործություն, թե չի կատարել, քաղաքացի է, ում ազատությունը պետք է սահմանափակվի բացառապես օրենքով նախատեսված դեպքերում։ Պատգամավորը չի բացառում, որ վաղը ինքն էլ կարող է անձնական երաշխավորագիր տալ խարդախության մեջ մեղադրվողի համար, բայց դրանից չպետք է եզրակացնել, որ արդարացնում է խարդախությունը։ Կարեմ Անգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Օրենքով գողերի մասին խոսելիս Արսեն Բաբայանին հանկարծ հիշելը իհարկե շատ տարօրինակ է, հատկապես որ հենց այսօր է վերաքննիչ դատարանը արձանագրել, որ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալի իրավունքները Երևանի Առաջին Ատյանի դատարանում խախտվել են։ Վերաքննիչը հիմնավոր է համարել պաշտպանության կողմի ներկայացրած գրեթե բոլոր փաստարկները։
Վերաքննիչ դատարանը որոշել է, որ Արսեն Բաբայանի կալանավորումը ոչ իրավաչափ է եղել։ Վերաքննիչ դատարանը գտել է, որ մեր բողոքը հիմնավորված է եւ արձանագրել է, որ Արսեն Բաբայանի իրավունքները եղել են խախտված։ Բաբայանի փաստաբանները վերաքննիչ էին դիմել նոեմբերի 4-ին, երբ նա դեռ կալանավորված էր։ Պաշտպանները պահանջում էին, որ դատարանը ոչ իրավաչափ ճանաչի Արաչինատյանի դատարանի կալանավորման որոշումը, Բաբայանը ազատ արձակվի։ Քանի որ պահանջը վերաքննիչ դատարանին ուղղված օրենքով կարող է լինել անձին ազատ արձակելը, իսկ ազատ արձակված է փաստացի պարոն Բաբայանը, դատարանը ֆորմալ առումով որոշում է կայացրել մերժելու բողոքը, բայց նկատի ունենալով այն հանգամանքը, որ իրավունքների խախտման փաստը ամբողջ ծավալով արձանագրված է, ես կարծում եմ մենք հավելյալ ծանոթանալուց հետո կորոշենք, որոշումը մեզ ամբողջ ծավալով բավարարում է, թե ոչ։ Ավելի վաղ Արաչինատյանի դատարանը ոչ իրավաչափ էր ճանաչել Արսեն Բաբայանին ձերբակալելու որոշումը, սակայն միաժամանակ կալանքի որոշում էր կայացրել։ Արսեն Բաբայանի փաստաբանները այդ որոշման մեջ փնտրել ու չէին գտել հիմքեր նրան կալանավորելու համար, դրանից հետո էին դիմել վերաքննիչ դատարան։ Բայց շատ կարևոր էր, որ ֆիքսվի, արձանագրվի իրավունքների խախտումը, ինչի մասին ես խոսել եմ։ Իր խախտված իրավունքների մասին դատարանի որոշումից հետո Արսեն Բաբայանը մտադիր է զբաղվել ուրիշների իրավունքների պաշտպանությամբ։ Իլի Ցարքսյան, Հայլուր։ Նոր դժգոհության ալիք է բարձրացել Գյումրիում։ Բողոքում են Հարավկովկասյան երկաթուղու լոկոմոտիվային դեպոյի աշխատակիցները։ 30-ից ավելի մեքենավարներ պնդում են, որ 3 դեպոյի ղեկավարությունը իրենց հարկադրաբար հանգստի է ուղարկել, իսկ փոխարենը աշխատանքի ընդունել ռուս մեքենավարների։ Ընկերությունը հերքում է այս լուրերը։ Եթե իրանք կորոշեն իմ երեխուսով աստողան, այսպես պատրաստեմ կողության, պատրաստեմ մարդասպանության, պատրաստեմ իմ երեխուս հետ այս գծին նստելու, թող մեկը փորձե իմ երեխուս վրայից ուզենա պոես քշե։ Ու շատ բաների, կոնկրետ ես կերտամ են ամնավերջի ծայրահեղություններին։ 2 օր է Գյումրու լոկոմոտիվային դեպոյի աշխատակիցները շոկի մեջ են, եկել են աշխատանքի ու վատանակնկալ։ Պետք է արձակուրդ գնան, չնայած դեռ արձակուրդի ժամանակը չէ ու չի լրացել աշխատանքային պայմանագիրը, իսկ նրանց փոխարեն աշխատում են Ռուսաստանից եկած մեքենավարներ։ Այդ հանգիստը չի վճարվի, այսինքն իրանք դիք աշխատանքային օրենս կրկով, որ շաբաթական 48 ժամ պետք է հանգստանամ բարդադիր, այդ ի նկատյունալով ինձ հանգիստ են կրե ու իմ փոխարեն փերը կաշխացան են նույնը ռուսին, մենք չգիտենք էլ ով են, որ այդ նույն մեքենավարները սպային կաշխատին մեր փոխարեն, այդ մեր փոխարեն աշխատելու հետ մեկ տեղել, վնասը ու կվարեն մեր եղած տեխնիկան, որով որ մենք փող կաշխատենք։ Ռուս մեքենավարները տեղանքին անծանոթ լինելու պատճառով շարքից հանել են 2 միլիոն դոլարանոց տեխնիկան, վրթովում են գյումրեցի մեքենավարները։ 200 տեխնիկա են վառել, սխալ քշելու արդյունքում։ Իրանք եկել են 3 առավոտ, 3-5-ն արդեն նստե սկսել են պոես քշելը, բայց այնինչ իրանք պետք շատ երկար ժամանակներ փորձաշրջան անցնեին։ Մեքենավարների ականջին հասել է, թե ռուսները եկել են փորձի փոխանակման համար։ Եթե փորձի փոխանակում է 10 հոգի եկել են, ուրեմն 10 հոգի էլ մեզնից թողար գեին ներտային կնդեղ։ Փորձի փոխանակման ժամանակ մեքենավարը կամ օկնականը եթե գալիս է Ռուսաստանի տաշնությունից, պարտավորեն լոկոմոտիվային բրիգադի հետ, այսինքն մեր բրիգադի հետ, մեքենավարի օգնականի հետ ուղարկել գիծ երթևեկության, եւ այդ մեքենավարն ու օգնականը պետք է փորձի փոխանակման պայմաններում իրենց բացադրեն մեր գծերի, մեր լուսաֆորների, մեր սիգնալի զնակների սաղի տեղերը։ Երբ քրքերը թեժացան, Գյումրիի աղմուկը հասավ Երևան։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերության մամուլի խոսնակ Ռուբեն Գրձելյանը Facebook-յան իր էջում գյումրեցիներին հանգստացնող գրառում է արել։ Հարավկովկասյան երկաթուղի եւ ռուսական երկաթուղիներ ընկերությունները կազմակերպում են փորձի փոխանակում երկու ընկերությունների լոկոմոտիվային բրիգադների միջև։ Տվյալ ծրագրի շրջանակներում ռուսական երկաթուղիների մի խումբ մեքենավարներ Հարավկովկասյան երկաթուղու հրահանգիչ մեքենավարների ղեկավարությամբ պրակտիկ դասընթացներ են անցկացնում Հայաստանի երկաթուղու տարածքում։ Ծրագիրը նպատակ չի հետապնդում հայ մեքենավարներին օտար երկրյա մասնագետներով փոխանցելու։ Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերությունը տեղեկացնում է նաև, որ փորձի փոխանակման պրակտիկան այսքանով չի ավարտվի։ Շուտով ռուսական երկաթուղիներում կվերապատրաստվեն հայ մեքենավարները։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։
Օրերը ցրտել են, բայց մերձ իշխանական շրջանակների այն կանխատեսումը, թե ցրտի հետ ցույցերը կցրվեն, դեռ մնում են օդում կախված։ Նախարար Արայիկ Խարությունյանի հրաժարականի պահանջը շարունակում է սրվել։ Դասադուլ ու նստածույց հայտարարած ուսանողների շարքերը գնալով խտանում են։ Այսօր նրանց են միացել նաև հյուսիսային համալսարանի ուսանողները։ Ինքն իր վիճակը ավելի է բարդացրել հենց Արայիկ Խարությունյանը։ Նա դասախոսների հետ հանդիպման ժամանակ լուծումներ փնտրելու փոխարեն նորից է սպառնացել ցույցերի առաջատամարտիկ դաշնակցականների արգխերով քրեական գործեր ուղարկել։ Երկու շաբաթ է նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը չի դադարում։ Այսօր բողոքի ակցիային միացել են հյուսիսային համալսարանի մի խումբ ուսանողներ։ Նրանք դասադուլ են հայտարարել և երթով շարժվել կրթության նախարարություն, որտեղ անցած գիշեր էլ երեք աստիճան ցրտին նստածույց են արել երիտասարդ դաշնակցականները։ Հյուսիսային համալսարանի ուսանողուհին ասում է, իր համար հայերենի ուսուցման կարիքը սուր է և իրոք։ Նստածույցին միացել ենք հայոց լեզվի, գրականության և հայոց պատմության խնդրի համար։ Ցանկանում ենք, որ պարտադիրության շարքից այդ առարկաները չհելեն, և նախորոք ուզում եմ ասել, որ այս ամեն ինչը այնպես չստացվի, հա, կարծիքներ, որ մենք ոտնձգում ենք մեր վարչապետի դեմ։ Իսկ համալսարանի բանասիրության ֆակուլտետի ուսանողներն այս ընթացքում դիմում նամակ են գրում համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Գեղամ Գևորքյանին։ Համալսարանի ղեկավարությունից պահանջում են արձագանքել ուսանողական հուզումներին։ Հանդիպման քննարկման նյութը կլինի ոչ միայն հայոց լեզուն ու հայոց պատմություն առարկաների դասավանդման պարտադիր լինելը, այև հայագիտական և ընդհանրապես մտավորականության և պրոֆեսորադասախոսական կազմի նկատմամբ նախարարի դրսևորած վերաբերմունքին գնահատական տալու հարցը։ Ակցիանողները Արայիկ Հարությունյանին էլ հանդիպման են հրավիրում, բայց իրենց ուզած ձևաչափով, իրենց նախընտրած վայրում։ Մենք մշակույթի ԿԳՄՍ նախարարության շենք ոտք չենք դնելու։ Նախարարը կգա Երևանի պետական համալսարան և մենք կհանդիպենք։ Մենք նախարարություն չենք գնալու, սա հայտարարում եմ պաշտոնապես և պատասխանատու, չենք գնալու, որտեվ նախ դասախոսների հետ հանդիպումը ցույց տվեց, որ ինքը իրեն տանտիրոջ պես է զգում, լավ է անում, բայց տանտիրոջ պես զգացող մարդը հյուրի հետ, եթե այդպես ասենք, եթե այդ պիտակները տանք, տանտեր և հյուր, տանտերը հյուրի հետ այդպես չի վարվում, ինչպես նախարարը վարվեց մեր պրոֆեսորադասախոսական կազմի հետ, մի շարք հայ մտավորականների հետ, և բացի այդ մենք չենք պատրաստվում 10-15 հոգով գնալ նախարարություն, և նախարարը լսի մեզ, հետո ստեյության չպատասխանի էլ մեր հարցերին, ինչպես եղավ դասախոսների հետ։ Իսկ հիմա ուսանողները դադարեցնում են դասադուլը, բայց չեն նահանջում։ Լսելով նաև մեր դասախոսների հորդորները և սպասելով ռեկտորի և գիտխորհրդի անդամների պատասխանին, 3 օր, 3 աշխատանքային օր դադարեցվելու է։ Բայց այդ 3 աշխատանքային օրերի ընթացքում մենք ձեռքներս ծալած չենք նստելու, աշխատելու ենք, հանդիպումներ ենք ունենալու, քննարկումներ ենք ունենալու։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։ Խորհրդարանի ինդիմադիր թևը դեռ չգիտի ինչ անել ուսանողների նախարարի պաշտոնակության գործընթաց սկսելու պահանջի հետ։ Արայիկ Հարությունյանի գործողությունների մասին հրապարակային դժգոհություն դեռ միայն ԲՀԿ-ականներից ենք լսել, բայց նրանք որևէ բան անել չեն կարող, քանի դեռ Գագիկ Ծառուկյանը չի վերադարձել Մոսկվայից։ Ժողովրդից կտրվելու համար նախկիներին մեղադրողները ինչու են այսօր կտրվել ժողովրդից։ Ինչու նախարար Արայիկ Հարությունյանը չի իջնում ներքև, հանդիպելու նախարարության առջև արդեն 2 շաբաթ բողոքի ցույց անցկացնող երիտասարդներին։ Կրթության և գիտության նախկին փոխնախարարը չի ընդունում ժողովրդից կտրվելու մեղադրանքը։ Երբ որ ես փոխնախարարի, չկար մի մարդ, չկար մի ուժ, և այսօր այդպես է եւս, որ զանգեր կամ գար նախարարություն և անմիջապես փոխնախարարների մակարդակով, նույնիսկ նախարարի, իրեն չընդունեն և հարցի լուծում չտան։ Այս դրանով տարբերվել են։ Եվ բոլորը զարմացած էին դրանից։ Սկսած ագրարային համասանի պահակներից, որոնք խնդիրներ ունեին, վերջացած ուսուցիչներով, անհատ մարդկանցով, ծնողներով, բոլորի։ Իսկ հիմա Արայիկ Հարությունյանը իջնի ներքև, ինչին շուրջ էր խոսի ուսանողների հետ, հարց է տալիս Հովանեսյանը և պատասխանում։ Դասախոսների հետ երկխոսություն եղավ, բացատրություններ տրվեցին և որոշվեց նորից նման քննարկումներ այդ ձևաչափով շարունակել։ Հիմա ինչ են ասում ուսանողները, և ուսանողներ չէի ասի ես, որովհետև դա ուսանողների մի փոքր քաղաքական հատված է դաշնակցության
փոքրիկ մի հատված է, դուք պատկերացեք ամեն օր մի երիտեւ դուրս գա ու պահանջի որևէ նախարարի հրաժարական, օրինական իշխանության նախարարի հրաժարական, անընդհատ նախարարները պետք է փոխվեն։ Իմ քայլական պատգամավորի խոսքով, եթե երիտասարդները հրաժարվեն ծայրահեղությունից, անցնեն կառուցողական դաշտ, հանդիպումը միանշանակ հնարավոր է։ Իսկ Արայիկ Հարությունյանի հրաժարականի համար որևէ հիմք չկա։ Որոշ նախարարներից դժգոհ է ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը, բայց անուններ չի տալիս։ Կան նախարարներ, որոնց աշխատանքից դժգոհ է եւ Հարությունը, եւ մենք էլ մասնավորապես, իհարկե կան թերություններ, եւ հիմնավորումները, բոլոր կարծիքները իրավունք ունեն տեղ ունենալու, կարծիքներ են, հնչեցնում են, մենք դրանց կանդրադառնանք ապահովված։ Եկեք անուններ չհնչեցնեմ։ Դաշնակցական երիտասարդները դիմել էին խորհրդարանական ընդդիմությանը ԿԳՄՍ նախարարի պաշտոնակության գործընթաց սկսելու առաջարկով։ Ունենք բազմաթիվ խնդիրներ, լուրջ մտահոգություններ մեր կրթական համակարգի հետ կապված։ Օրինակները բազմաթիվ են, կարող եմ այսպես մատնանշել դրանք՝ հայոց լեզու, հայ գրականություն, պատմություն, առարկաների բարձրագույն ուսումնական հաստատությունների պարտադիր ուսուցման ծրագրից հանելու հետ կապված նախաձեռնությունն է, այսպես Եկեղեցու կրոնի պատմություն առարկան ուսումնական հաստատությունների ծրագրից հանելու մասին է։ Բարգավաճ Հայաստանը ստացել է երիտասարդ դաշնակցականների դիմումը, բայց դեռ չեն քննարկել հարգելի պատճառով։ Սպասում են Գագիկ Ծառուկյանը վերադառնա Մոսկվայից։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարության շենքի դիմաց ամբողջ գիշեր նստածույց առած ուսանողների կողքին է նաև վետո շարժման համահիմնադիր Նարեկ Մալյանը։ Շարժման մասնակիցները Հարությունյանի հրաժարականը պահանջող երիտասարդներին աջակցում են ոչ թե նախարարության շենքի, այլ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանյան գրասենյակի առջևից։ Նրանք այդտեղ են, որովհետև Հայաստանում հիմնադրամի գործունեությունը քայքայիչ են համարում ու սորոսական ձեռագիր են տեսնում իշխող քաղաքական թիմի շատ գործողություններում։ Հիմնադրամի լուծարումը պահանջող վետո շարժման մասնակիցները այսօր Ազատություն Նիկոլ Փաշինյանին ակցիան են արել։ Եթե կա Հայաստանում որևէ այլ գրասենյակ, որը այսպիսի պահպանության է ենթարկվում, առավել եւս ոչ է վատបាន ոչ հայտարարության մեջ, ապօրինի ինչ-որ բան, ոչ կազմակերպչական առումը, ոչ է վատបាន ապօրինի բան, մենք չենք ձեռնարկել, բայց տարօրինակորեն մի քանի շարք ոստիկանների օգնությամբ պահպանվում է, ըստ էության խաթարվում է մեր խաղ բողոքի ցույց անելու իրավունքը։ Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը արձագանքել է վերնատուն քաղաքական հասարակական ակումբի ստեղծմանը։ Իմ քայլականների բացասական արձագանքի ֆոնին առաջին փոխվարչապետի խոսքը բավականին պոզիտիվ է։ Նա վստահ է, որ վերնատունը քաղաքական օրակարգում թարմություն կմտցնի։ Ոմանք իհարկե նրա խոսքում հեգնանքի նման ոչ ինչ-որ բան են նկատել։ Կա թե չէ, դատեք ինքներդ։ Ցավոք չեմ ունեցել հնարավորությունը հետևելու այդ գործընթացին։ Դրական կարծիք ունեմ, կարծում եմ նոր թարմություն կհաղորդեմ մեր քաղաքական կյանքին։ Հեգնանք նկատեցիք, ճիշտ պատասխանը այոն է։ Ավելի ուշ պարզվեց, որ Ավինյանը իրոք հեգնում էր ընդդիմադիր հավակնություններով վերնատան ներկայացուցիչներին։ Նա Facebook-ում արձագանքեց «ժողովուրդ, հումոր էր»։ Գիշերօթիկները փակելու կառավարության սկանդալային որոշման ֆոնին ու ձմռան ընթառաջ անելանելի վիճակ է նաև ամենահին մանկատներից մեկում։ Թրչունյան մասնավոր մանկատան բնակիչների երազանքները արդեն անթև են։ 80 երեխայի ուշքն ու միտքը հիմա միայն այն է, որ Ամերիկա հայ համայնքի դադարեցված ֆինանսավորումը վերականգնվի, թե չէ իրենք ուր են գնալու։ Միևնույն ժամանակ վարկած կա, որ բարերարները որոշել են փակել մանկատունը, քանի որ այնտեղ երեխաներին ոչ լավ կերակրում, ոչ էլ նորմալ խնամում են։ Գայանե Բալայանի հատուկ ռեպորտաժը։ 1915 թվականից գործող Թրչունյան մանկատունն է հարյուրամյա մանկատունն այսօր կանգնած է փակման վտանգի առաջ։ Սառը պատերից ներս գտնվող երեխաների աչքերում այսօր միայն մեկ հարց կա. «Բա մենք ուր ենք գնալու»։ Սամվելը 4 տարեկանից է այստեղ, արդեն 8 տարի։ Այսօրվա պես է հիշում, ձմեռվա մի ցուրտ օր էր, 6 տարեկան եղբոր ձեռքը բռնած առաջին անգամ մանկատուն եկավ։ Հիմա մանկատունն իր համար հարազատ օջախ է, մեկի փոխարեն էլ արդեն տասնյակ եղբայրներ ունի։ Սրտանի սլավ է, ամեն ձևով, սեղ ավելի շատ ջերմություն կունենա, քան սյունը։ Արդեն քանի օր է Սամվելը տեղը չի գտնում։ Լսել է մանկատունը փակվում է։ Ուր պետք է գնան, ինչ պետք է անեն։ Երեխաներն անընդհատ են իրար հարցնում, հաճախ աչքերով։ 3 գիշեր որ մենք պարկած էինք, ես մտածեի, որ փակվելիշ պետք է ենենք,
Հետո էսեցի լավ կյանի չպակվի, որովհետև որ փակվավ չենք կարա, հեշ մի տեղ եշտանք։ Սամվելը փորձում է մտովի մոր դիմագծերը ուրվագծել։ Վերջին անգամ 2 տարեկան էր, երբ տեսել էր նրան։ Վերհիշել չի լինում, բայց նաև մոռանալ չի կարողանում, միջև մանկատուն գալ իր կյանքը։ Հենց հին օրերի վերադարձից է վախենում։ Մի ընկերը բի սաղորը կդեդևը վազենք։ Սոված դոր համար լուջը ստեղ մնանք, հանց էր տայինք անդեղ։ Մետածեմ որ դպրոցը չպակվի ամենակարևորը դիգի։ Որովհետև որ պակվավ ես ուր բդիերտամ։ Կոնկրետ ես իմ մասիս կխոսամոր բդիերտամ։ Պետությունը թողոտ պես պատեմ ստեղծեր մեն կարանանք երտանք։ Նորիշ կուզեն է պատ չեմ ուզե, թե գուզ ստեղծեց է չեմ ուզե ստեղ պակվի, սեղ ավել լավ է հաստատ քանց ընդեղ։ Ստեղ արդեն երեխեք էդ ընկերացել են տասատները որպես երկրության օղենին, ճիշտ կարան թողամ երտամ։ Շոր թողափարազատանի հայրենիքից էլի մերտամ Ռուսաստանիկի ինչ ախքի եմ ուտեսնա։ Սամվելը մի մեծ երազանք ուներ՝ զինվորական դառնալ։ Համ հայրենիքը կպաշտպանի, համ էլ իր խոսքով օրվահացը ամենապատվաբեր գործով կվաստակի, որ իր երեխաներին երբեք մանկատուն չտանի։ Հիմա երազանքները երկուսն են։ Երազեմ, որ դպրոցը չփակվի, մեկ է ես դառնամ երկրապա։ Որոշ կան հոգտվել ենք, հետ բերենք, մեկ է պաշտպանում էլի ծնողներին, ախպերներիս։ Սամվելի ընկերը ընտանիք ունի, սոցիալական խնդիրներ չունեն, բայց քրոջ հետ գրեթե 1 տարի է այստեղ է ապրում, տուն վերադառնալ չի ուզում։ Սենց դեղ երեխեք կան, որ տուն ունի ներտելու, բայց սենց տնորեն, սենց մարդիկ չեն մտածել, որ այդ երեխեք նոր տուն ունի, լավ, ինչ են եկ էստեղ, սենց մարդիկ այս երեխեքն չեն ուզեր տա, որովհետև իրա սենց տան կարկա վիճակը ինչ որ էր տա, ես այդտեղ տուն չունեմ, իմ տունը սիգ է։ Ոսենք այդ փակողը չի մտածել, ոսենք իր ինչ-որ մեկն է իր տունը փակի, ու թույլ չտա ու մտնի։ Կարլենի մանկահասակ քույրերին մի քանի օր առաջ է մայրը եկել տուն տարել, բայց ինքն ու քույրերից մեկը ոչ մի պայմանով վերադառնալ չեն ուզում, մեծ տղա է, մեծ գաղտնիք ունի։ Թրչունյան տունը 16 տարի անընդմեջ ֆինանսավորում էր Ամերիկայի հայ համայնքը, հունիսից դադարեցվել է ֆինանսավորումը, նոյեմբերի 1-ի դրությամբ մանկատունը 16 միլիոն պարտք է կուտակել։ 4 միլիոնը մադագարներին պարտք ունենք, սնունդը, կոմունալ ծախսերը 500,000 ունենք և հարկերը մոտ 3 միլիոն։ Հունիսից այստեղ ոչ ոք աշխատավարձ չի ստանում, բայց հարկայինում կուտակվում են եկամտահարկերը։ Աշխատողներն էլ գրեթե կես տարի աշխատավարձ չստանալով առաջվա պես գործի են գալիս ամեն օր։ Արդեն կապվել են կես երեխաներ։ Ու չես կարող էլի անուշադրության մատնել կամ թողնել։ Մանկատան շրջանավարտները այլ բան են պատմում, ծեցից միջև ցուրտ ու սով ամեն ինչ տեսել են այստեղ։ Ես արդեն 14 տարի է ապրում եմ Թրչունյան տանը ու հիմա տեսնում եմ, որ շատ խնդիրների պատճառով ոչ մեկ չի ուզում հովանավորել, բայց ինչի համար, միթե երեխաները մնալու են դրսում, եթե պատճառը տնորենն է, ավելի հեշտ չէ բոլորով խոսենք, հանենք տնորենին, ես ինքս գնալու տեղ չունեմ, բայց եթե մնալու ենք այս պայմաններում, լավ է փողոցում մնանք։ Ես ինքս 1 տարի եղել եմ Թրչունյան մանկատանը, կառույցը երեխաներին անուշադրության մատնելով, վատվարվելով, ծեծելով ու այլ բռնություններով է պահում ու պահում։ Ես 13 տարեկան էի ու իմ ծնողները իմ կողքին չէին։ Մեր տնորենի ախպոր տղեն մեր ֆիզկուլտի մանկավարժն էր։ Դասից մի քիչ ուշանալու պատճառով ինձ այնպես էր զարկել, որ գլուխս կպել էր սեղանին ու բացվել։ Ու այստեղ մանկավարժները միշտ կզարկեն երեխաներին ու կուզենք պաշտպանվել, բայց մեր կողքին ոչ ոք չկա։ Մանկատանը լավ գիտեն իրեն շուրջը պտտվող լուրերի մասին, գիտեն հովանավորների ինչից են դժգոհ և ինչու դադարեցրին իրենց ֆինանսավորումը։ Դրա համար մենք խնդրում ենք կառավարությանը, որ թեգուս Ամերիկայի ես մեր բարեարներին, որ չլսեն մեկին, որ ասում է, որ պետք չէ հովանավորել կամ բան, ինչ պետք լինի ես երեխաների վիճակը։ Իսկ հովանավորը ոչ թե լսել, այլ սեփական աչքերով է տեսել, առավոտ հասարակական կազմակերպության մանկատանը ուսումնասիրությունների հաշվետվությունը տեսել ու որոշել է այլևս չֆինանսավորել։ Մանկատանը ուսումնասիրությունների պատվիրատուն հաշվետվության գաղտնիության պայման էր դրել, պայմանը խախտել չեն պատրաստվում, բայց որոշ խախտումների մասին լրել էլ չեն կարող։ Որ ասեմ, որ դիարժեք ընդեղ աշխատողները սենց ամբողջովին երեխաների պաշտպանության տեսանկյունից են հանդես գալիս,
մի քիչ կորեկտ չի լինի։ Այսպես բացի թող մանկավարժական տեսակետից բացի թող վիճակի երեխաներին, նրանց հետ պետք է շատ լուրջ և շատ ծանր աշխատանք տանել։ Իսկ այդտեղի մասնակիցները, ասենք թե ինչքանով էին պատրաստ, ֆունկցիոնալ այդքան հնարավորություն ունեին, թե չէ, երբ են վերապատրաստվել, կարող են թե չէ, այդ հարցերը բացամանում։ Մենք առաջարկել ենք, որ մի հատ լուրջ էլի վերանայեն, վերլուծեն, և ինձ թվում է իրենք ճիշտ կարող եզրակացություն ունենալ։ Առավոտ հասարակական կազմակերպությունը տեսել է նաև Թրչունյանի պահեստները, լիքն էին թե տնտեսական պարագաններով և թե մթերքով։ Ես տեսել եմ իրանց պահեստները, բան լիքնա, ասենքն եթե իրանք չգրում է տերեխինում գնա։ Ես տեսել եմ պահեստներում կոշիկներ, սպիտակեղեն, հագուստ, ուտելիք, չգիտեմ ամեն ինչ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը տեղյակ է Թրչունյանում իրավիճակին, նորից է հայտարարում օգնելու է, բայց ոչ թե մանկատանը, այլ բացառապես երեխաներին։ Մենք պատրաստ ենք ստանձնել Թրչունյան տուն գիշերօթիկ հաստատությունում բնակվող երեխաների խնամքը։ Խոսքը չի վերաբերում հենց հաստատությանը, որոշակի ֆինանսական աջակցության մասին, խոսքը վերաբերում է բացառապես հաստատությունում խնամվող երեխաների խնամքը հետագայում պետության կողմից իրականացնելու գործընթացին։ Այսինքն ճիշտ ինչպես գիշերօթիկների դեպքում, որ երեխային հնարավոր է տուն կուղարկեն, որին չէ, միջև հունիսի 25-ը գործող Գյումրու թիվ 2 գիշերօթիկ կտանեն, իսկ այն լուծարվելուց հետո մի բան կմտածեն։ Դրանից հետո արդեն հնդացը սպարս կլինի, արդեն որ երեխային կկարողանանք վերադարձնել ընտանիք, որ երեխայի վերադարձ ավելի ռիսկային կլինի, այդ պայքարությամբ արդեն գնահատենք, կհասկանանք։ Թրչունյանը ոչ պետական հաստատություն է, կլուծարվի թե չէ, կորոշեն հովանավորները։ Գրանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։ Տավուշի մարզի Ենոքավան համայնքի մոտ գտնվող անտառում Կովկասյան ընձառյուծը հարձակվել է որսորդի վրա, նա հրաշքով փրկվել է ու տեղափոխվել Իջևանի բժշկական կենտրոն, վիճակը բավարար է։ Շրջակա միջավայրի նախարարության աշխատակիցները գործուղվել են Ենոքավան անտառում ֆոտոթակարդներ տեղադրելու։ Նախարար Էրիկ Գրիգորյանի խոսքով դեպքը որքան սարսափելի, նույնքան զարմանալի է, որովհետև տասնյակ տարիներ այդ տարածքներում Կովկասյան ընձառյուծ չի եղել։ Սովորաբար Կովկասյան ընձառյուծը չի արձակվում մարդու վրա, և դա կամ որ չի մոտ կարող է լինի, կամ իր սնվելու ժամանակ կարող է լինել, կամ որևէ այլ խնդիր կարող է լինել, որովհետև Կովկասյան ընձառյուծը մարդու վրա սովորաբար չի արձակվում։ Ուսումնասիրենք, լրացուցիչ կտեղեկացնենք։ Լրագրողները իմ քայլի պատգամավորներից այսօր հետաքրքրվել են, ումից էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտպանում սեռափոխված ծանրորդ Մելդալուզյանին, երբ ասաց, որ նա իր անձնական պաշտպանության ներքո է։ Վարչապետը, ինչպես հիշում եք, Մելի պրոբլեմը համեմատել էր սրտի արատ ունեցող երեխայի պրոբլեմի հետ, իսկ Մարիա Կարապետյանին այս դեպքը առհասարակ հայոց ցեղասպանությունն է հիշեցրել։ Ամենակարևոր ինձ համար, որ այդ հայտարարությունը խնդրահարույց է իր օգտագործած լեզվի պատճառով, որովհետև կրկին մարդուն նկարագրում է որպես տմարդ, որպես ոչ մարդ, որ առաջին քայլն է ատելության հիմքով հանցագործություն կատարելու։ Եվ կրկին անգամ մենք մի ժողովուրդ, որ իր անցյալից շատ լավ գիտի, ինչ է նշանակում նկարագրվել որպես ավելի քիչ, քան մարդ, և դրա պատճառով զանգվածային ոչնչացման ենթարկվել, պետք է որ ավելի զգայուն լինեինք նման լեզվի նկատմամբ և չօգտագործենք այդ լեզուն։ Միջազգային լուրեր, Թբիլիսիում անցկացված բողոքի ակցիաների ժամանակ ձերբակալված բոլոր 37 ցուցարարները ազատ են արձակվել։ Նրանցից մի քանիսի գործով դատարանը որոշում կկայացնի այսօր։ Ձերբակալվածներին մեղադրանք է առաջադրվել անհնազանդության և խուլիգանության հոդվածներով։ Ինչպես գիտեք, Թբիլիսիում զանգվածային բողոքի ցույցեր են սկսվել, երբ խորհրդարանը չի ընդունել սահմանադրական բարեփոխումների փաթեթը, որով նախատեսվում է խառը ընտրական համակարգից անցնել համամասնականին։ Ցուցարարները հայտարարել են, որ բողոքի ակցիաներ կանեն այնքան, մինչև ընդունվի որոշում հաջորդ ընտրությունները համամասնական ընտրակարգով անցկացնելու մասին։ Իրանի 21 քաղաքում զանգվածային բողոքի ակցիաների ժամանակ առնվազն 106 ցուցարար է մահացել։ Սա Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպության տվյալն է։ Կազմակերպությունը նշել է, որ մահացածների թիվը մոտավոր է, քանի որ ստույգ տվյալներ իմանալ շատ դժվար է, Իրանում անջատվել է համացանցը։ Որոշ տվյալների համաձայն զոհերի թիվը կարող է հասնել 200-ի։ Իրանական պետական ԶԼՄ-ները հաղորդել են միայն մի քանի ցուցարարի և անվտանգության 4 աշխատակցի մահվան մասին։ Իրանում բողոքի ցույցերը սկսվել են նոյեմբերի 16-ից
բացակայեցին բենզինի գնի բարձրացման պատճառով։ Թուրքիան Ադրբեջանն է արտաքսել իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման 29 անդամի։ Անկարան ավելի վաղ հայտարարել էր, որ այլևս Թուրքիայի մեկուսարաններում չի պահելու իսլամական պետության ձերբակալված զինյալներին ու սկսել են նրանց արտաքսել Եվրոպա, Ռուսաստան և ուրիշ երկրներ։ Ադրբեջանի պաշտոնյաները բազմից են հայտարարել, որ Սիրիայի ու Իրաքի տարածքում հաջորդավոր ադրբեջանցիներ կռվել են իսլամական պետության շարքերում, որոնց մեծ մասը սպանվել է։ Ադրբեջանցի զինյալների ընտանիքների մի մասը մնացել է այնտեղ, մի մասը վերադարձել է Ադրբեջան։ Վենետիկը կամաց շունչ է քաշում վերջին կես դարի ամենասարսափելի հեղեղումից։ Ջրի մակարդակը իջել է հասնելով 180 սանտիմետրի։ Չնայած թանգարանների ու դպրոցների աշխատանքը վերսկսվել է, քաղաքում տեղաշարժը այնուամենայնիվ շատ բարդ է։ Կառավարությունը հաշվում է տնտեսական վնասները։ Ինչպես հայտնել էինք, Վենետիկի Մխիթարյան միաբանության տարածքում պահվող մատյանները չեն փչացել, քանի որ վերևի հարկերում են։ Այսօր այնտեղ վարչապետ Փաշինյանն է եղել, ասել է, ցավում է, որ այցելության առիթը կապված է ջրհեղեղի հետ, բայց մյուս կողմից ուրախ է, որ անդառնալի վնաս չի պատճառվել։ Այս ձմերը կանցկանցնենք գազի համար նույն սակագինը վճարելով։ Այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը հայտարարել է, որ սակագինը նույնը կմնա առնվազն մինչև ապրիլ, հաջորդ տարվա համար չի փոխվի ջրի գինը։ Հանրապետության բնակիչները ջրի համար կշարունակեն վճարել նույն գինը՝ խորանարդ մետրը 180 դրամ, չնայած հունվարի 1-ից պետությունը չի սուբսիդավորի ջրի սակագինը։ 19 թվականի գործող սակագներն են, գիտեք, 191.4 դրամ, որը 11.4 դրամ պետությունը բյուջեից սուբսիդավորում էր և բաժանորդները վճարում էին փաստացի գումարային 180 դրամ խմելու ջրի մատակարարման ջրահեռացման համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այսօր հայտարարեց ջրի 180 դրամ սակագինը առանց պետական աջակցության։ Յուրաքանչյուր ընկերությունը հաշվի առնելով նշված փոփոխությունները և գործող իրավակարգավորումները վարձակալության 4-րդ տարվա, այսինքն 2020 թվականի համար ծառայությունների մատուցման ճշգրտված սակագները սահմանելու հայտով։ Ընկերության կողմից մանրացած ծառայությունների մատուցման գումարային սակագինն առաջարկվել է 1.807 դրամ 1 խորանարդ մետրի համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սեպտեմբեր-հոկտեմբերին անցկացրած մոնիթորինգից հետո է համոզվել, որ ջրի սակագինը պետք է թողնել անփոփոխ։ Վեոլիայի հետ կառավարության կնքած պայմանագրով նախատեսվում էր ջուրը ամեն տարի թանկացնել 6 դրամով, իսկ 2023 թվականից սկսել էժանացնել։ Հիմա փաստորեն որոշվեց, ջրի գնի տատանումներ չեն լինի։ Գաննա Մովսիսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։ Եղանակի մասին աշնան վերջին տասնորյակը նույնքան տաք չի լինի։ Ցրտում է։ Սյունիքում, Արցախում, Լոռիում, Տավուշում վաղվանից սպասվում են տեղումներ, որոշ գոտիներով հնարավոր է անգամ ձյուն տեղա։ Ջերմաստիճանը նշած ըստ մարզերում աստիճանաբար կնվազի 8-ից 10-ը, մնացած շրջաններում 3-ից 4 աստիճանով։ Եվ վերջում մի քանի նորություն սմարթֆոնների ու ինտերնետի սիրահարների համար։ 4G ցանցում զանգելու հնարավորությունը Հայաստանում արդեն իրական է։ Այսօրվանից Ucom ընկերությունը հայաստանյան շուկայը ներմուծում նոր մշակույթ։ Շարժական կապի իր բաժանորդներին, ովքեր ունեն iOS 13 օպերացիոն համակարգի վերջին թարմացված տարբերակը, ընկերությունը Volt-ի տեխնոլոգիայի օգնությամբ հնարավորություն է տալիս խոսել 4G ցանցում։ Apple-ի շուրջ 1.5 տարի աշխատանքից հետո հասանք նրան, որ օգոստոսին նոր ռելիզով նրանք ներառեցին նաև Հայաստանը և 13 վերսիայի ռելիզով iOS-ի արդեն voice-over LTE-ին ակտիվ է։ Դեռևս միայն Apple հեռախոսների վրա, բայց վստահ եմ, մեր աշխատանքները շարունակվում են մյուս վենդորների հետ։ Հայաստանի մոտ 95% արդեն իսկ ընդգրկում է Ucom-ի LTE ցանցը։ 4G ցանցում զանգի ընթացքում հեռախոսը կշարունակի տվյալների բարձակարգ փոխանցումը։ Եթե 3G ցանցում հեռախոսների միջև զանգով կապը հաստատելը պահանջում էր 6-ից 10 վայրկյան, ապա Volt-ի տեխնոլոգիայով այն կտվի առավելակույնը 2 վայրկյան։ Բացի այդ, նաև կապահովի ձայնի զգալի բարձր որակ։ Մեր թեկուզ 3G-ն HD որակի ձայնի ծառայության որակ ուներ, նույնը voice over LTE-ին էլ ավելի բարձր որակով ծառայություն, այսինքն HD voice-ը պահպանելով որակական չափանիշները միանշանակով ավելանում են, այսինքն ձայնային ծառայությունների որակը արդեն գրեթե հասել է մաքսիմումին, որը մեր ականջը կարող է ընդունել կամ մեր բերանը արտաբերել։
Ծառայությունից օգտվելու համար անհրաժեշտ այս 13 օպերացիոն համակարգով աշխատող բջջային հեռախոս, որտեղ նախ պետք է ակտիվացնել Volt-ի ծառայությունը, ապա հարկավոր է հավաքել աստղանիշ 436 վանդականիշ կոդը և սեղմել զանգի կոճակը ու հետևել հրահանգներին։ Ծառայությունը կակտիվանա թռիչքի ռեժիմն ակտիվացնելու և ապա ակտիվացնելու արդյունքում։ Աչեմ Ատինյան, Հայլուր։ Նոյեմբերի 20-ի Հայլուրի ամփոփմանը սպասեք 20:45-ին, մինչ այդ ժամը։